Վրաստանի խոշորագույն բանկ Bank of Georgia-ն քաղաքական պահանջներ է դնում ՌԴ քաղաքացիների առջև։ Նախքան բանկային հաշիվ բացելը նրանք պետք է ստորագրեն մի փաստաթղթի տակ, որտեղ ասված է. «Ես դատապարտում եմ Ռուսաստանի ագրեսիան Վրաստանում եւ Ուկրաինայում»։ Համաձայն են, որ Ռուսաստանն օկուպանտ է, որը 2008-ին ներխուժել է Վրաստան, իսկ 2014 եւ 2022 թվականներին Ուկրաինա։ «Ես պաշտպանում եմ Վրաստանի տարածքային ամբողջականությունը եւ ճանաչում եմ Աբխազիան եւ Սամաչաբլոն որպես Վրաստան»։ «Չեմ կիսում ռուսական պետական քարոշությունը եւ պատրաստ եմ օգնել դրա դեմ պայքարում»։ Հասկանում եմ, որ այս դրույթների ցանկացած խախտում կհանգեցնի Վրաստանի բանկում իմ հաշվի չեղարկմանը։ Եթե հրաժարվում են ստորագրել, ապա բանկը հրաժարվում է հաշիվներ բացել եւ սպասարկել ՌԴ քաղաքացիներին։